Հրապարակ ԵՄ գրում է. Ռուսական Lancet գրոհային անօթաչու թռչող սարքն ընկել է Բելգրադի մարզում գտնվող մանկապարտեզի տարածքում։ Միջադեպը տեղի ունեցել մայիսի 7-ին, գրում է Աստրան։ Դրոնը չի պայթել, այն գրավել են անվտանգության ուժերը, նախկինում տարհանելով հաստատության 47 երեխայի և 30 աշխատակցի։ Զոհեր և ավերվածություններ չկան։ Թե ինչպես է կամիկադզե անօթաչու թռչող սարքը, որը կարող է թռչել 80-ից 110 կիլոմետր ժամարագությամբ մինչև 70 կիլոմետր հեռավորության վրա և կրել մինչև 3 կիլոգրամ պայթուցիկ, հայտնվել մանկապարտեզի տարածքում չի նշվում։ Վերջերս ռուսական զորքերը սկսել են ավելի հաճախ օգտագործել Lancet-ներ Ուկրաինային հարվածելու համար։ Վերջին 3 ամիսների ընթացքում այդ անօթաչու սարքերը օգտագործվել են ավելի քան 500 անգամ, որոնց հիմնական թիրախները եղել են զրահատեխնիկան և կապիկայանները։ Բացի այդ, մայիսի 7-ին ռուսական ինքնաթիռը Ռումբենետել Կրասնադարի երկրամասի